Իրներից է դասակարգել մկու հաստատությունները ըստ իրենց նշանակության։ Մենք ունենք մկու հաստատություններ, որոնք եզակի նշանակություն ունեն, միակն են, որ կրթություն են տրամադրում կոնկրետ մասնագիտությունների գծով ամբողջ հանրապետության համար։ Եվ պետք է ունենանք քարտեզ հանրապետական նշանակության մկու հաստատությունների, որոնց հանդեպ ֆինանսավորման և պետական քաղաքականությունը պետք է տարբերվի լոկալ նշանակության մկու հաստատություններից, իհարկե երկուսի ուղղությամբ էլ զարգացման քաղաքականությունը միանշանակ ընդգծելով։ Ինչպես նաև շատ կարևորում եմ այս ոլորտում նույնպես ատեստավորման և տարակարգերի շնորհման մեխանիզմների ներդնումը, որը պետք է թույլ տա գնալ վարչատրության համակարգերի վերանայման և վարչատրության բարձրացման։ Մենք արդեն իսկ այդ օրենքի նախագծի մշակման փուլում ենք, որից հետո կկարողանանք նաև կոնկրետ ենթաօրենսդրական ակտերին անցնել և շարունակաբար իրականացնելու ենք ենթակառուցվածքների բարելավում։ Այս տարի արդեն պետական բյուջեով 2 նոր գյուղատնտեսական քոլեջներում սկսվում են վերակառուցման աշխատանքները, խոսքը նոր Գեղի և Գորիսի գյուղատնտեսական քոլեջների մասին է, և այս տարի նաև կավարտվեն 2 այլ քոլեջներում վերակառուցման աշխատանքները, և սա լինելու է նույնպես շարունակական ուղղություն ռազմավարության մեջ արտացոլված։ Երևի այսքանը ամփոփ այս ոլորտներով։ Խնդրեմ, պարոն Թուրչյանյան։ Շնորհակալություն։